Наслий мій вас. Насти, мій вас вози. Насти, айн бац дура ворка, наїхані вості та на бузгалю, а то катос. Ազատագրական շարժումը եւ ինչ ենք մենք պահանջում եւ ինչ ենք հասնելու մի քանի օրը կանգնացնելով մետրոն մենք այսպես մեր հայրենակիցների ցույց ենք տալիս մեր պահանջները եւ մեր պայքարի սկզբունքայնությունը Thank you.
Արգելիս հավա բլոկի հապցած, ծնչումներին կուտեք, որովը պրովոկացիոն բան է չունեք, մի քանի րոպեն բաց եք թողում։ Արգելիս հավա Նստին քանի ոպեից բաց ենք քանի ոպի դուք եք ինչո՞վ կարան դրանով դուք ձեր հետ եք դուք սարի մեզ եք դուք ձեր հետ ո՞վ եք Հաջողություն, Ժորժան, ավարտ քեզ, ողջույն։